Roman Khalafyan, աչպարար, իլյուզիոնիստ, մասնագիտանում է միկրոմագիայի ժանրում, Ռուսաստանի հեռուստատեսության «Մինուտա Սլավի» շոու մրցույթի սուպերեզրափակչի մասնակից. Սովորաբար զրույցը նախնիների մասին խոսակցությունից եմ սկսում։ Որտեղից էին ձերոնք? Ծնողներս Բաքվի հայեր են։ Սկզբում նրանք Բաքվից գնացել էին Հայաստան, հետո տեղափոխվեցին Խարկով։ Իսկ ավելի խորը արմատները ենթադրում եմ Արցախից են։ Այո։ 90 թվականին են տեղափոխվել ծնողները։ 89-ին։ Հայտնի իրադարձությունների զոհ էին դարձել։ Այո, տունն ու ունեցվածքը ստիպված էին թողնել ու փախչել կյանք փրկելու համար։ Ինչ մասնագիտություն ունեին ծնողները։ Մայրս մասնագիտությամբ բուժքույր է, իսկ հայրս Բաքվի հացի գործարանում էր աշխատում, հացը խանութներ էր հասցնում։ Երբ փոքր էիր, ինչով էիր տարված, երբ սկսեցիր զբաղվել այն ամենով, ինչով հիմա ես զբաղվում։ Երեխա ժամանակ սպորտով էի տարված, ջուդո եմ պարապել երկար տարիներ։ Մի անգամ հեռուստատեսությամբ տեսա աճպարարական մի հնարք։ Աճպարարը ծխախոտի գլանակը պահում էր ձեռքի ափի մեջ ու այն անհետանում էր։ 13 տարեկան երեխայի համար դա հրաշք էր, ես ապշել էի, ուզում էի ցանկացած գնով հասկանալ, թե ինչպես է դա արվում։ Այդ հոլովակը ինտերնետում գտա ու մի 20 անգամ նայեցի։ Կարողացար գաղտնիքը բացահայտել։ Այո, կարողացա, հասկացա, թե ինչպես է դա արվում։ Փորձեցի ինքս էլ նույնը անել, լավ չէր ստացվում, երկար ժամանակ վարժվում էի, մարզվում ու հետո համարձակվեցի այդ հնարքը ծնողներիս ու ընկերներիս ցույց տալ, բոլորին դուր եկավ, ինձ էլ դուր եկավ այն, որ իրենց դուր եկավ, աննկարագրելի զգացում էր, հետո այդպես էլ առաջացավ աճպարար դառնալու ցանկությունը։ Սկսեցի խորանալ այդ գործի մանրուքների մեջ, ուսումնասիրել տարբեր հնարքներ, զանազան տեխնիկաներ ու ժանրեր սովորել ու հետազոտել, աճպարարական արվեստը դուրս էր մղել իմ կյանքից ամեն ինչ։ Ես միայն դրանով էի ապրում։ Դպրոցում դասերի ժամանակ հնարքներ էի վերլուծում։ Դասամիջոցներին էլ դասընկերներիս էի զարմացնում այդ հնարքներով։ Պարզ է, որ ուսուցիչներից դա դուր չէր գալիս, բայց նաև լինում էին դեպքեր, երբ աճպարարությունը դպրոցում օգնում էր։ Հաջողվում էր դասամատյանում 2-ը 4-ի վերածել։ Չէ, այդպիսի բաներ չեմ արել, բայց աճպարարությունն ինձ օգնում էր ծածկաթերթիկներից օգտվելու հարցում։ Մի անգամ քննության ժամանակ ուսուցիչս նկատեց ծածկաթերթիկն ու ձեռքիցս այն վերցրեց։ Դրանից հետո ինձ սկսեց կատակով ծաղրել, բա քեզնից ինչ աճպարար, որ չկարողացար մի ծածկաթերթիկ թաքցնել։ Դա վիրավորեց իմ պրոֆեսիոնալ արժանապատվությունը։ Մտքումս ասացի, ախ այդպես, դե սպասիր։ Ես մոտեցա ուսուցչին, մի հարց տվեցի իրեն ու աննկատ փախցրի իմ ծածկաթերթիկը։ Դրա շնորհիվ փայլուն հանձնեցի քննությունը։ Ուսուցիչը շատ գոհ էր։ Վերջում ասաց, դե մի հնարք ցույց տուր, նոր գնա։ Ասում եմ, հնարք եք ուզում, ահա ձեզ հնարք, ու ցույց եմ տալիս իրենից թրցրած ծածկաթերթիկը։ Բարկությունից պայթում էր ուսուցիչը, բայց համադասարանցիներից դրանով շատ զվարճացրի։ Երբ հավատացիր, որ այդ հնարքներով կարող ես ոչ միայն զվարճացնել, այլ նաև փող վաստակել։ Հավատացի հանրային առաջին իսկ ելույթներից հետո, բայց ինձ գրավում էր ոչ այնքան փողը, որքան հանդիսատեսի հարգանքը։ Ի տարբերություն մյուս արտիստների, աճպարարներին իսկապես հարգում են։ Այ օրինակ վերցնենք Պարողի, ենթադրենք նրան հրավիրում են մի կորպորատիվ երեկոյի հանդես գալու, գալիս, պարում է, իր հոնորարը ստանում, գնում է ու վերջ, իսկ աճպարարին իր ելույթից հետո անպայման մոտենում են, հարցեր են տալիս, իրենց վարկածներն են ասում ցուցադրված հնարքի մասին։ Այդ ամենը հարգանքի դրսևորում է, դա ես իմ գործում շատ եմ գնահատում։ Առաջին ելույթներս անվճար էին, իսկ հոնորար առաջին անգամ ստացա երեխաների առջև ելույթի համար։ Երեխաները շատ շնորհակալ հանդիսատես են։ Դա դեռ Ուկրաինայում էր։ Այո։ Իսկ Մոսկվա տեղափոխվեց իր կարիերան զարգացնելու նպատակով։ Նախ ծնողներս այստեղ եկան, հետո նոր ես։ Ուսումս ավարտելուց հետո տեղափոխվեցի։ Չնայած շատ երիտասարդ տարիքին, Ռոման Խալաֆյանը իր ոլորտում արդեն մեծ ձեռքբերումների է հասել։ Գնահատելով Ռոմանի տաղանդը, նրան 19 տարեկանում աճպարարների միջազգային ընկերակցության լիարժեք անդամ դառնալու հնարավորություն տվեցին։ Նա դարձավ այդ կազմակերպության ամենաերիտասարդ անդամներից մեկը։ Մեր հայրենակիցը հաջողությամբ հանդես է եկել աճպարարական միջազգային մի շարք մրցույթներում։
Միկրոմագիայի համաշխարհային երկրորդ փառատոնին նա երկրորդ տեղն է նվաճել, արժանանալով արծաթե մեդալի։ Աշխարհական վարպետությունը կատարելագործելու հետ զուգահեռ Ռոմանը նաև շարունակում է ուսումը տնտեսագիտական համալսարանում, մինչ այդ թատերական արվեստի ու բեմական խոսքի վարպետության հատուկ դասեր է առել։ Համընդհանուր ճանաչում Ռոմանը ստացավ Ռուսաստանի հեռուստատեսության առաջին ալիքի Մինուտա Սլավի շոուին մասնակցելուց հետո։ Այդ հեռուստամրցույթում նա սուպեր եզրափակիչ հասավ ու շոուին մասնակցած աճպարարներից լավագույնը ճանաչվեց։ Խալաֆյանը ցնցեց ժյուրիի մասնակիցներին նոր տեղեկատվական տեխնոլոգիաների հետ կապված մի քանի բացառիկ հնարքներով։ Նախ նա կարողացավ պարզել Վլադիմիր Պոզների հեռախոսի արգելափակման գաղտնաբառը, այնուհետ առանց հակերական գործիքների բացահայտեց Սերգեյ Սվիտլակովի բջջայինի համարը։ Չգնահատել այդ ամենը հնարավոր չէ։ Кажется, звонит мой телефон. Сергей, это ваш номер? Да, мой номер. Да, ваш, замечательно. Алло. Алло, Сергей, это не переадресация, всё честно. Слушай, я тебя найду, ты понял? И еще раз позвонишь мне с армянским акцентом, он мне звонит. Гарик, еще раз мне позвонишь, я тебе говорю. Жанр, в котором. Роман, аджпарарутян жанра, ворум дуаш хатуме, синчпесе кочвум. Как он называется? Это микромагия называется. Միկրոմագիա, այդպես են կոչում այն հնարքները, որոնք կատարվում են հանդիսատեսին շատ մոտ, փոքր առարկաների օգտագործմամբ։ Դրանք մատանիներ են, խաղակարտեր, ակնոցներ, հեռախոսներ, մեր գործում շատ մասնագիտացումներ կան։ Ի տարբերություն իլյուզիոնիստների, ես կարող եմ աշխատել առանց ռեկվիզիտի, կարող եմ հնարքներ կատարել ձեր գրպանում եղած ցանկացած պարագայի հետ։ Օգտագործում եմ միայն ու միայն ձեռքերիս ու ուղեղիս ճարպկությունը։ Իլյուզիոնիստների մոտ ամեն ինչ այլ կերպ է։ Իսկ ինչն է ավելի դժվար, աշխատել երկաթուղային գնացքների ու ինքնաթիռների հետ, ինչպես Դեվիդ Կոպերֆիլդն է անում, թե թաշկինակների ու խաղակարտերի հետ, ինչպես Հարություն Հակոբյանն էր անում։ Չեմ կարող ասել, երկուսն էլ դժվար է, երկուսի համար էլ տաղանդ է պետք։ Շատերը կարծում են, այ եթե իրենք էլ 10,000 դոլարով այդպիսի մի սարք կնեն, իրենք էլ կկարողանան նման հնարքներ անել։ Դա ճիշտ չէ։ Հավատացնում եմ, եթե անգամ ձեզ մոտ ստացվի այդ հնարքը, հանդիսատեսը ձեզ չի հավատա։ Չի կարելի պարզապես դուրս գալ բեմ ու ասել, իսկ հիմա ես թրով կխոցեմ իմ օգնականին։ Պետք է դրանից շոու սարքել։ Տեխնիկական սարքի առկայությունը դեռ բավական չէ, տաղանդ է պետք։ Իսկ ուրիշ աճպարարների հնարքները կարողանում ես բացահայտել։ Ոչ միշտ։ Առաջ ավելի հեշտ էր, հիմա շատ արագ է զարգանում միկրոմագիան ու տեխնիկան։ Հնարքները ավելի տեխնոլոգիական են դարձել։ Կան իրար հետ մրցակցող մի քանի խոշոր ընկերություններ, որոնք զբաղվում են տեխնոլոգիական հնարքներ մշակելով։ Ընկերություններ հնարքներ են ստեղծում վաճառելու նպատակով։ Այո։ Դու ել ես օգտվում իրենց ծառայություններից։ Եղել է, որ գնել եմ։ Ուրիշ աճպարարների հեղինակային հնարքները կատարելու իրավունքը ժամանակ առ ժամանակ գնում է իհարկե։ Առանց դրա հնարավոր չէ, բոլորն են այդպես անում։ Միայն սեփական հեղինակային հնարքներով շոու ծրագիր լցնել չի ստացվի։ Հետաքրքիր է, մարդ, ով զբաղվում է աճպարարական հնարք ստեղծելով, ինքն էլ աճպարար է, բայց գերադասում է վաճառքի համար դա անել, ոչ թե ինքնուրույն կատարել։ Ինչու հենց ինքը այդ հնարքով բեմ դուրս չի գալիս։ Աճպարարական հնարքներ ստեղծող մարդիկ, քրեյթերները, հանճարեղ մարդիկ են, բայց սովորաբար վատ արտիստներ։ Նրանք չեն կարողանում համոզիչ լինել բեմում, նրանց մոտ շոուն չի ստացվում։ Опять же, не про всех, да, то есть исключения. Դե տրամաբանական է, երևի նույնն է, ինչպես կոմպոզիտորի դեպքում է։ Մարդ կարողանում է լավ երաժշտություն գրել, բայց բեմից այն կատարել չի համարձակվում։ Այո, հենց այդպես։ Մեկի մոտ լավ է ստացվում հնարքների ստեղծումը, մյուսի մոտ դրանց ներկայացումը։ Դե քեզ մոտ երկուսն էլ լավ է ստացվում։ Դե ես չեմ կարող ասել, որ բոլոր հնարքներս ես եմ հորինել։ Կան հնարքներ, որ իմն են, կան հնարքներ, որոնք փոխանակում եմ ուրիշ աճպարարների հետ։ Լինում է նաև, որ գնում եմ։
Իսկ անձամբ քեզ պայմանական ասած Կոպերֆիլդի արվեստն է ավելի արժեքավոր թվում, թե Հարություն Հակոբյանի։ Անկեղծ ասած դժվարանում եմ պատասխանել։ Ցավոք ես լավ ծանոթ չեմ մեծն Հարություն Հակոբյանի արվեստի հետ։ Տեսել եմ նրա հնարքներից մի քանիսը միայն։ Նրա տեսագրություններից քիչ բան է պահպանվել, բայց ես իհարկե խոնարհվում եմ նրա առջև։ Ինձ զարմացնում են և նրա աջ բարարական տաղանդը, և չտեսնված արտիստիզմը, և մարդկանց հետ շփվելու զարմանալի ունակությունը։ Նա առաջիններից մեկն էր, ում հաջողվել էր ճեղքել երկաթե վարագույրն ու հյուրախաղերով հանդես գալ արևմուտքում։ Նա առաջին խորհրդային արտիստներից էր, ով դոլարով, ֆրանկով ու ֆունտ ստերլինգով օրինական հոնորար էր ստանում։ Զարմանալի մարդ էր։ Ես պաշտում եմ նրան, բայց իհարկե խոնարհվում եմ նաև Դեյվիդ Կոպերֆիլդի առջև։ Ինչ ուզում եք ասեք, բայց նա է մագիայի արքան։ Նրա հետ կարող եմ համեմատել միայն Գարի Գուդինին։ Դե իսկ քեզ Հարություն Հակոբյանի հետ են հաճախ համեմատում։ Պարտադրող համեմատություն է։ Գիտակցում ես դա։ Շատ պարտադրող է։ Ջանք չեմ խնայի, որ արժանի լինեմ այդ համեմատությանը։ Աշխարում հաջողված աճպարարների թվում քիչ չեն մեր հայրենակիցները, նրանցից ամենահռչակավորը իհարկե Հարություն Հակոբյանն էր։ Իգդիրում ծնված փախստականների որդին, իր տաղանդի շնորհիվ դարձավ խորհրդային առաջին աճպարարը, ով արժանացել էր ԽՍՀՄ ժողովրդական արտիստի կոչմանը։ Էստրադայում աշխատելու տարիների ընթացքում նա ավելի քան 1000 հնարքներ ու համարներ է ներկայացրել, որոնց մեծ մասի հեղինակը հենց ինքն է եղել։ Նա նկարահանվել է 9 ֆիլմերում, կատարելով հիմնականում Իրիս Գդերը, աճպարար Հայկական արվեստի մասին 5 գիրք է գրել։ Ни в коем случае и ни за что не заметится, как я это делаю. Девушка напрасно поправляет очки, ничего не поможет. Աճպարարությունից է սկսել նաև Հարություն Հակոբյանի որդին, Հմայակը։ Նա իլյուզիոնիստների միջազգային ընկերակցության անդամ է։ Այժմ ավելի հայտնի է որպես դերասան ու հեռուստահաղորդավար, թեև շարունակում է նաև հոր գործը։ Աճպարարական հայտնի դինաստիա են նաև Պետրոսյանները։ Սոս Պետրոսյան ավակը Երևանի պետական կրկեսի լեգենդներից է։ Նրա որդին Սոս Պետրոսյան կրտսերը կնոջ Վիկտորիայի հետ ստեղծել է բացառիկ մի դուետ, որը հայտնի է աշխարհով մեկ։ Զգեստափոխվելու հետ կապված նրանց բացառիկ հնարքները Գինեսի ռեկորդների գրքում են գրանցված։ 2 րոպեում Վիկտորիան Սոսի մոգության շնորհիվ կարողանում է 16 զգեստ փոխել։ Սոս Պետրոսյան կրտսերը նույնպես աճպարար է։ 15 տարեկանում նա հաղթել էր Ռոմում կայացած իլյուզիոնիստների միջազգային մրցույթում։ Այժմ հանդես է գալիս եղբոր Տիգրանի հետ միասին, որը նույնպես մեծ հույսեր է ներշնչում։ Սոս Պետրոսյան проходит следующий тур։ Իր գործում հեղինակավոր վարպետ է նաև Մինսկում ապրող Արսեն Մելքոնյանը։ Նա Բելոռուսիայի լավագույն աճպարար է ճանաչվել։ Հյուրախաղերով հանդես է եկել Հայաստանում, Ռուսաստանում, Ուկրաինայում, Չինաստանում, Արաբական Էմիրություններում, Բահրեյնում, Լիբիայում։ Հաջող հանդես է եկել Ուկրաինա Մայե Տալանտ հեռուստատեսային շոու մրցույթում։ Տունը վաճառում ենք կահույքով, ամեն ինչով։ Առնում եմ։ Գուցե նայեք։ Սա մեր հյուրասենյակն է։ Այստեղ մենք ամեն առավոտ կռվում ենք։ Առնում եմ։ Սա մեր ննջասենյակն է։ Այստեղ էլ ամեն գիշեր բարի շում ենք։ Առնում եմ։ Սա էլ մեր բաղնիկ զուգարանը։ Ինչ։ Սալիկները կերամամարացի են, հանել ենք, հետներս ենք տանեմ։ Կերամամարացի, որակ, որից անհնար է հրաժարվել։ Սա էլ կերամամարացին, վայելեք։ Առնում եմ, առնում եմ, առնում եմ, առնում եմ! Հետաքրքիր է, որ աճպարարներին սովորաբար շատ են սիրում իշխանավորները։ Այ օրինակ նույն Հարություն Հակոբյանին շատ էր սիրում Լեոնիդ Բրեժնևը, հրավիրում էր իր ծնունդներին, հետո դրա համար իրեն բնակարաններ էր նվիրում։ Իսկ դու քո հանդեպ իշխանավորների ու օլիգարխների ուշադրությունը նկատում ես։ Եղել է, որ հրավիրել են։ Մեծ գաղտնիք է, թե կոնկրետ ովքեր են։ Դե ես չեմ կարող անուններ տալ, դա պայմաններից մեկն է, երբ ինչ-որ տեղ ելույթ ունենալու պայմանագիր ես կնքում։ Հնարավոր է հարուստ մարդ դառնալ աճպարարական արվեստով զբաղվելու շնորհիվ, առանց մեքենայությունների։ Եկեք հիշենք նույն Դեյվիդ Կոպերֆիլդին, որի կապիտալը գրեթե 1 միլիարդ դոլար է գնահատվում։ Հիմա ձեզ համար պարզ է, հնարավոր է աճպարարությամբ մեծ փող վաստակել, թե ոչ։ Դե կոնկրետ քեզ դա հաջողվում է։
Այո, իհարկե, ես դժգոհելու իրավունք չունեմ, վատ չեմ վաստակում, թեև առայժմ Կոպերֆիլդ չեմ, բայց ես, ինչպես և բոլոր արտիստները, վաստակած փողի զգալի մասը ներդրում ենք հետագա ձեռքբերումներն ապահովելու համար, որակյալ ռեկվիզիտ եմ գնում, բեմական թանկ կոստյումներ եմ ձեռքբերում, հեղինակային իրավունքի համար էլ քիչ փող չեմ ծախսում. Ինչպես ասացիր, դերասան լինելը պարտադիր է աճպարարի համար։ Դերասանի արվեստը դու որտեղ ես սովորել։ Այո, պարտադիր է, աճպարարը անպայման պետք է արտիստ լինի, ու դրա համար շատ ցանկալի է մասնագիտական կրթությունը։ Ես բեմական արվեստի դասեր եմ առել իմ լավ ընկերների մոտ, ովքեր սեփական թատերական ստուդիա ունեն։ Բախտս բերեց, նրանց աճպարար էր պետք, իսկ ինձ դերասանական կրթություն։ Ես նրանց ասացի, եկեք այսպես պայմանավորվենք, ես ձեզ համար անվճար կաշխատեմ, իսկ դուք ինձ ձեր դասընթացներին անվճար մասնակցելու հնարավորություն կտաք։ Այդպես էլ արեցինք։ Ես պարզապես հեռուստադիտողին հիշեցնեմ, Ռոմանը ընդամենը 20 տարեկան է ու արդեն այդքան բան է հասցրել կյանքում։ Ռոման, բացի աճպարարությունից, դու նաև տնտեսագետ ես, շարունակում ես հիմա սովորել։ Այո, հեռակակարգով։ Տնտեսագիտական գիտելիքները օգնում են աճպարարի գործունեությունում։ Այո, իհարկե, թվերից գլուխ հանելը միշտ էլ օգտակար է։ Համերգային գործունեության թվաբանությունը ինքդ ես անում, թե ունես գործակալներ, մենեջերներ։ Ունեմ տնորեն, ելույթների կազմակերպումն ու ֆինանսական բոլոր հարցերը նա է կարգավորում, պատվիրատուների հետ նա է բանակցում, ես այդ գործերին չեմ խառնվում։ Ռոման, դու լայն լսարանին հայտնի դարձար Ռուսաստանի հեռուստատեսության առաջին ալիքի «Մինուտա Սլավի» շոու մրցույթի շնորհիվ, փայլուն հանդես եկա, իսկ սկզբանե հավատում էիր, որ հաջողության ես հասնելու։ Կյանքս փոխած իրադարձությունների մեծ մասը պատահաբար են տեղի ունեցել։ Ես պարզապես ճիշտ տեղում եմ հայտնվել ճիշտ ժամանակին։ Ճիշտ ժամանակին իմացա, որ Մինուտա Սլավի հեռուստանախագծին մասնակցելու հայտերն են ընդունվում։ Եթե հեռուստացույցը այդ պահին միացրած չլիներ, կյանքս բոլորովին այլ կերպ կդասավորվեր։ Սկզբում որոշել էի ընկերոջս Նիկա Գիլաուրիի հետ միասին հանդես գալ։ Նա հիանալի աճպարար է, բայց հետո առանձին հայտեր ներկայացրինք։ Ժյուրիին հետաքրքիր էր հետևել ընկերների մրցակցությունը, բայց ի վերջո սուպեր եզրափակիչից առաջ մենք միևնույնն է միավորվեցինք ու դուետով հանդես եկանք։ Вы выбрали карту, её надо найти, верно? Хоть вы и выбросили колоду, у нас есть ещё одна. Рената, сейчас подумайте о своей карте. Спасибо. Держите. Ռոման, այդպիսի տպավորություն կար, որ ժյուրիի անդամներին ու ամենաշատը Վլադիմիր Պոզներին ի սկզբանե դժվար էր զսպել այն, որ իրենք համակրում են քեզ։ Честно, не знаю, не могу сказать, потому что я Честно, ասած, ես նրանցից ոչ մեկին այդ շոուից առաջ չեմ էլ տեսել, բայց ինձ շատ էր ուրախացրել այն, որ ժյուրիի անդամները ինձ ճիշտ ընկալեցին մեր առաջին իսկ հանդիպումից։ А как думаешь, вот твоё этническое прошлое? Իսկ ինչ ես կարծում, քո էթնիկ ցակումը ինչ որ դեր խաղացել է։ Վլադիմիր Պոզները շոուի ժամանակ մի քանի անգամ ընդգծել էր, որ չափազանց լավ է վերաբերվում հայերին։ Я дико рад, что армянин прошёл. Я просто большой любитель. Я особенно большой любитель чего? А вы знаете, немногие армении. А я хочу сказать, что не все знают, что Армения первая страна вообще, выбравшая христианство. Это было в 301 году. На втором месте, конечно, Грузия, все-таки опередили ее. Леш, да, привет. На втором, она в 327-м. На третьем, нет, это, да, Греция, а Россия только в 988-м. Так что, молодцы, еще раз поздравляю. Спасибо за поздравление. Դժվար կլիներ չնկատել, որ ես հայ եմ, քանի որ ես ինքս միշտ հայկական թեմայով կատակներ եմ անում, բոլորին դա դուր է գալիս։ Դա քեզ օգնում է։ Да, конечно, конечно, я сам. Այո, իհարկե, երբ կատակում ես, երբ հումորով ես գործին մոտենում, դա մարդկանց քո օգտին է տրամադրում, իսկ իմ կատակները միշտ հայկական թեմայով են, գուցե ժյուրիի անդամները նաև իմ հումորն են գնահատել։ Դե գաղտնիք չէ, որ Ռուսաստանում ազգությամբ հայ հայտնի արտիստներից ոմանք թաքցնում են իրենց էթնիկ ցակումը, փոխում են իրենց հայկական ազգանունները, իսկ դու հակառակը փորձում ես ապացուցել, որ հայ լինելը շահեկան է։ Конечно, потому что на самом деле как Իհարկե շահեկան է,
Բայց ճիշտ է որ ասեմ, իմ կյանքում էլ են եղել իրավիճակներ, երբ հայ լինելս նաև խնդիրներ է ստեղծել։ Դպրոցում ես միակն էի, որ ռուս չէի։ Ու երեխաներից ոմանք ինձ ծաղրում էին, բայց հիմա հայ լինելը ինձ համար առավելություն է։ Էթնիկ ծագումից շնորհիվ ես տարբերվում եմ ուրիշներից, իսկ դա արտիստի համար լավ է։ Ինձ անմիջապես նկատում են, ես աչքի եմ ընկնում, ու ես այդ հնարավորությունը կարելի է ասել շահագործում եմ։ Ես միշտ ընդգծում եմ իմ հայ լինելը, ու դա հանդիսատեսին դուր է գալիս։ Զարմանքով պարզեցի, որ իրականում հայերին սիրում են։ Հաջողակ ու տաղանդավոր հայերին ինչի չեն սիրի որ։ Ոչ միայն հաջողակ ու տաղանդավոր, ես նկատում եմ, որ Ռուսաստանում հայերի հանդեպ վերաբերմունքը փոխվում է։ Համերգների ժամանակ, երբ ասում եմ, որ հայ եմ, անպայման գտնվում են մարդիկ, ովքեր հետո մոտենում ու ասում են, որ հայ ընկերներ ունեն, որ շատ են սիրում հայերին։ Մեր հայրենակիցները իրենց այս երկրում լավ են դրսևորում։ Մինուտս լավի նախագծի այս եթերաշրջանը բացառիկ էր նաև դրանով, որ սուպեր եզրափակիչ դուրս եկածներից երեքը հայեր էին։ Ինչպիսին էին հարաբերությունները Վարդանյան եղբայրների հետ։ Հրաշալի հարաբերություններ էին։ Գևորգն ու Անդրանիկը հիանալի տղաներ են, շատ պոզիտիվ, պայծառ։ Մենք շատ ենք շփվել կուլիսների ետևում։ Ես նրանց իհարկե երկրպագում էի ու երբեք իրենց որպես մրցակից չէի ընկալում։ Երբ նրանք բեմ էին դուրս գալիս, ես պարզապես քարացած նայում էի, չէի պատկերացնում, թե ինչպես մարդ կարող է այդպիսի բան անել։ Եթե իմ աճպարարության գաղտնիքը ոմանց հաջողվում է բացահայտել, ապա ինձ համար միշտ գաղտնիք կմնա, թե ինչպես կարող է մարդկային մարմնի մկանը այդպիսի հրաշքներ գործել։ Շատ ուրախ եմ, որ նրանք շոուում հաղթող ճանաչվեցին։ Եզրափակչում դու այրեցիր ձեռքդ։ Դա քեզ շատ խանգարեց սուպեր եզրափակչում հանդես գալ։ Այնուամենայնիվ դու կարողացար բեմ դուրս գալ ու զարմացնել բոլորին։ Այո, շատ ուժեղ այրեցի ձեռքս։ Այժմ էլ հետքը նկատում եմ։ Այո, փոքրիկ սպի մնացել է որպես հիշատակ։ Վատն այն է, որ ես այրեցի հենց մատների բարձիկները։ Այսինքն այն, ինչով աշխատում ես։ Այո, աշխատանքային գործիքներս։ Այնպես ստացվեց, որ ելույթից անմիջապես առաջ մենք որոշեցինք փոփոխություններ կատարել։ Ես պետք է այրեի թուղթը ու մոխիրը ձեռքից կսեի, բայց չմտածեցինք, թե որտեղ պետք է այդ թուղթը այրել։ Ես ստիպված էի մատներով պահել այրվող թուղթը մինչև վերջ։ Ցավը անտանելի էր, բայց անում էի այնպես, որ ժյուրիի անդամներն ու հանդիսատեսը չզգան ոչինչ։ Միայն երբ կուլիսներ անցա, սկսեցի ցավից ոռնալ։ Բժիշկները առաջարկում էին ցավազրկող սրսկել, բայց եթե սրսկեին, մատներիս զգայունությունը կնվազեր ու չէի կարողանա աշխատել։ Մի գաղտնիք բացեմ։ Սուպեր եզրափակիչը նկարահանվում է եզրափակիչից անմիջապես հետո, այսինքն կես ժամից ես պետք է կրկին բեմ դուրս գայի, ու այդպես անտանելի ցավով ես կրկին դուրս եկա բեմ, ցույց տվեցի հնարքը ու ոչ ոք ոչինչ չնկատեց։ Այդպիսի բաներ մեր գործում հաճախ են լինում։ Ռոման, գիտես լրագրողի աշխատանքը ինչով է լավ։ Ինչով։ Դրանով, որ երբեմն հնարավորություն է տալիս չարաշահել սեփական դիրքը։ Ուրիշները մեծ փող են վճարում քեզ իրենց միջոցառումներին հրավիրելու համար, որ զարմացնես։ Իսկ ես կարող եմ քեզ խնդրել մի երկու հնարք ցույց տալ, ու դու հաստատ չես մերժի։ Իհարկե։ Դա обычный кубик. Սովորական Ռուբիկի խորանարդ է։ Ձեզ քաչ ծանոթ գլուխ կոտրուկ։ Կարողանում եք այն հավաքել։ Դժվարությամբ, բայց սպասի, ինքս էլ պետք է այս ամենը նկարեմ, օպերատորներին չեմ վստահում։ Խնդրեմ, նկարեք։ Так. Հավաստիացեք, որ խորանարդը խառնված է։ Դուք գիտեք, որ կան մարդիկ, սպիտ կուբերներ, որոնք կարողանում են շատ արագ հավաքել Ռուբիկի խորանարդը։ Ես նույնպես արագ եմ հավաքում, բայց ոչ թե երկու ձեռքով, այլ երկու մատով։ Տեսեք, այսպես է լինում։ Թափահարում եմ ու այն սկսում է ինքն իրեն հավաքվել։ Նկատեցիք ինչ-որ փոփոխություն։ Ավելի շատ դարձան նույն գույները իրար կողքին։ Ու վերջապես խորանարդը ամբողջովին հավաքված է։ Այս հնարքը ինքդ ես ստեղծել։ Ոչ, այն ինձ ընկերս է սովորեցել։ Հրաշքեր, քեզ հաջողվեցին զարմացնել։ Էլի ինչ-որ բան ունես զարմացնելու։ Իհարկե, պարզեք ձեռքերը առաջ։ Չի ցավելու։ Ոչ, բոլորովին։ Դուք աչլիկ եք թե ձախլիկ։ Աչլիկ։ Բրունց կարեք ձախ ձեռքը, իսկ աչը իջեցրեք։ Ես իմ ձեռքի ափին ահա այսպիսի փոքրիկ խաչ կնկարեմ։ Ձեզ դուր գալիս է այն։ Սովորական խաչ է։ Իսկ հիմա ես կվերցնեմ այդ խաչը ու могу стереть свой крестик
Կնետեմ այն ձեր ափի մեջ, ինչ-որ բան զգացիք։ Միայն թե չասես, թե հիմա ձեռքիս ափին խաչ է հայտնվել։ Չգիտեմ, ինքներդ նայեք։ Չեմ հավատում, հնարավոր չէ։ Ես, դա։ А как такое? Пойтинь шпес. А? Причем попробуйте, он не стирается. А мы ждем, Ага, зря я спеси артаганки хамарил, мы кашхату мэнк. Оставаться им, спонец. С ума сойти. Хеля гарвель, карелье. Только так зря окнуться. Пожалуйста. Хантрем, котрелюэс. Կփորձեմ, կարծում եք չարժե։ Դե գիտես, ակնոցով ավելի լավ եմ տեսնում։ Դե կարելի է կոտրել, բայց հետո նորից կպցնել։ Այ այսպես, մի անհանգ ստացեք, ամեն ինչ լավ է։ Ես ինչ է անում։ Կա ևս մի հնարավորություն ստուգելու, լավն է ակնոցը թե ոչ։ Պարզեք ձեռքերը։ Հիմա պատկերացրեք, թե ինչպես եք մտքի ուժով շրջում ակնոցը։ Вот так. Оп. Как он? Ինչպես ես դու դա անում? Դուք գախտիկ բահել, գիտեք? Այո, ես էլ։ Вот это да. Նախանձում եմ։ Ռոման, Հայաստանում երբևէ եղել ես? Ցավոք դեռ ոչ, բայց պատրաստվում եմ։ Պատկերացնում ես, թե որքան շատ են հիմա Հայաստանում քո երկրպագուները։ Չեմ պատկերացնում։ Հավատա շատ են։ Но учитывая то, что мне недавно еще из Лас-Вегаса звонили, тоже они... Ինձ զանգահարում են անգամ Ամերիկայից, Լաս-Վեգաս են հրավիրում, ասում են, որ այնտեղի հայերը ոգևորված ինձ են սպասում, ինձ էլ երջանկացնում է այն, որ հայերը ինձ ճանաչում ու սիրում են։ Ռոման, դու երջանիկ մարդ ես։ Այո, վստահորեն կարող եմ ասել, որ երջանիկ եմ, ունեմ այն ամենը, ինչ պետք է երջանիկ լինելու համար։ Իսկ որ օրն է եղել քո կյանքում ամենաերջանիկը։ Երևի դա այն օրն էր, երբ ինձ ընտրեցին որպես Մինուտա Սլավի նախագծի մասնակից։ Իմ կյանքում դա դուր բացեց, որից ես անպայման լիարժեք կոգտվեմ։ Ռոման, այդպիսի երջանիկ պահեր քո կյանքում դեռ շատ-շատ են լինելու։ Կյանքը առջևում է։ Դու դեռ ընդամենը 20 տարեկան ես։ Երջանիկ եղիր, նորանոր հաջողություններ եմ մաղթում։